Հայֆեի աշխատասենյակում հյուրընկալել ենք Անդրիաս Ղուկասյանի պաշտպան Կարեն Մեժլումյանին, բարի երեկո պարոն Մեժլումյան, այսօր դուք հայտարարել եք, որ Անդրիաս Ղուկասյանի գործը փորձում են միացնել Սասնա ծռերի գործին, սա ինչ նպատակ է հետապնդում եւ ինչ է ներկայացնում իրենից։ Այդ միացման մասին տեղեկությունը ստացվել է գլխավոր դատախազության կայքից, այսինքն ոչ թե փորձում են, միգուցե արդեն միացրել են, ճիշտ է, մենք պաշտոնապես դեռ տեղեկատվություն չենք ստացել, սակայն ըստ էության դա այդպես է։ Ասեմ ինչ է ներկայացնում, այդ զանգվածային անկարգությունների վերաբերյալ գործը ըստ էության տապալված գործ է, որովհետև մենք ներկայացել ենք ինչպես տեսագրությունները կան, այդպես էլ եւ հավաքի մասնակիցները, այդպես էլ լրագրողներն են բացատրություններ եւ ցուցմունքներ տվել այն մասին, թե իրականում ինչ է տեղի ունեցել եւ տապալված է։ Պարզապես նման անկարգություններ ոչ Անդրիաս Ղուկասյանը, ոչ Արմեն Մարտիրոսյանը կամ Դավիթ Սանասարյանը չեն կազմակերպել եւ չի իրականացվել, եթե ինչ որ բան էլ տեղի է ունեցել, իսկ տեղի ունեցել է, դա տեղի է ունեցել ոստիկանների հետ համագործակցող սադրիչների եւ ոստիկանների կողմից։ Այսինքն նշանակում է, որ ցանկանում են ինչ որ ձև վերակենդանացնել այդ գործը եւ կապելով Սասնա ծռերի գործի հետ շարունակել Անդրիաս Ղուկասյանին օրինակ կալանքի տակ պահել։ Պարզվում է, որ գործով կա վկա Գեղամսահակյան անունով եւ խոսք է գնում նա, որ նա քնչական գաղտնիք է հայտնել։ Ո՞վ է նա եւ ինչ ցուցմունքի մասին է խոսքը գնում։ Քնչական գաղտնիք, այսպես ասեմ, խոսքը այն մասին է նա, որ վկայություն է ինչ որ տվել Անդրիաս Ղուկասյանի դեմ եւ նաեւ հայտնել, որ գիտեք ինչ, լրատվամիջոցներով առաջիկա օրերին իրեն Անդրիաս Ղուկասյանի հետ առերեսելու են եւ այլն, այսինքն ստեղից էլ երևում է, որ ինքը համագործակցող է քնչական մարմինների հետ, ինքը անում է այն, ինչ որ իրեն ասում են, նախկինում մի քանի անգամ դատված անձը եւ պարզապես մի հեքիաթ էր, որը պատմեց Անդրիաս Ղուկասյանի հետ առերեսման ժամանակ, իհարկե ակնայտ հերքվող հեքիաթ, որովհետեւ այն ինչ որ նա ասում էր, ընդհանրապես գոյություն չունի եւ չէր կարող նման բան տեղի ունենալ։ Արչեվում խորհրդարանական ընտրություններն են, արդյոք այս կալանքի ժամկետը երկարացնելը միտված չէ նրան, որ պարոն Ղուկասյանը երկար ժամանակ մնա կալանավորված եւ չկարողանա ինչու ոչ մասնակցել նաեւ առաջիկա ընտրություններին։ Մենք վստահ ենք, որ հենց այդպես էլ կա եւ մենք հուսով էինք, որ կդադարեցնեն այդ քաղաքական հետապնդումը Անդրիաս Ղուկասյանի նկատմամբ, ինչու չէ, նաև մյուս տղաների նկատմամբ, բայց չէ, այս օրերի իրադարձությունները եւ պահվածքը ընդհանրապես այդ այսպիսի վկա գտնելուն, որը որ բացահայտված առերևույթ գործակալ է, բերել եւ ներկայացնել որպես վկա, որը ինչ-ինչ հանձնարարություններ է ստացել, վկայ է այն մասին, որ ոչ մեր իշխանությունները հակված են գնալ մինչև վերջ եւ Անդրիաս Ղուկասյանին կալանքի տակ պահել դեռ երկար ժամանակ, ինչը կարծում ենք, բայց ձախողվելու է։ Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար, հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Անդրիաս Ղուկասյանի պաշտպան Կարեն Մեժլումյանը։